170 ժողովածուներում հրատարակված 1000-ից ավելի երաժշտական ստեղծագործությունների հեղինակ Արեգ Լուսինյանն այսօր գրեթե չի ստեղծագործում։ Իմի է բերում ստեղծագործական անցած իր ուղին։ Ամբողջացրել է գրեթե ողջ արխիվը, որը ոչ ավել ոչ պակաս, քան մեկ սենյակի չափ տարածք է զբաղեցնում և դեռ ավելին։ Արեգ Լուսինյանն առավել հայտնի է իր մանկական երկերով, որոնք հնչել են ոչ միայն նախկին խորհրդային միության, այլև արտասահմանյան շատ երկրներում։ Հիանալի երաժշտության համար արձագանքներ և շնորհակալական խոսքեր է ստացել Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Շվեդիայից, Գերմանիայից։ Արեգ Լուսինյանը թերևս առաջին կոմպոզիտորն էր, որ 79 թվականին ստեղծեց երաժշտական այբուբենը։ Հայերենի յուրաքանչյուր տառ ունի իր համար գրված երաժշտությունը և խոսքերը, որոնց հեղինակն էլ Նանսեն Միքայելյանն է։ Բնության եղած առարկաները նմանացվում է տարերին, ասենք թե, և երևույթներին, օրինակ կայծակը կի նման է, ասենք թե օն օղակ է, ինչ-որ բն յեի շուրտվածն է, այսպես երեխաները կարողանում են ուրեմն կողմորոշվել։ Երաժշտական այբուբենը լույս տեսավ 10,000 օրինակ տպականակով, այն ընդգրկվեց դպրոցական ծրագրերում։ Ուրեմն բադիկն ուզեց դուրս գնալ բակ, ոտքը թողեց դռան տակ։ Հայերենի երաժշտական տարերին հաջորդեցին ռուսերենի, գերմաներենի և ընդամենը մեկ տարի առաջ ստեղծված անգլերենի երաժշտական այբուբենները։ Ամենից դժվար գրելը հայկականն էր։ Սա երևի թե պատասխանատու է ինչի համար, որ դու պետք է բարձր մակարդակով գրես, նորվան գրես, մի խոսքով իրոք դժվար էր։ Երկան ինքը չի լսել, թե օտարազգիները կատարում են այդ ստեղծագործությունները, բայց դատելով մինչ օրս ռուսական մամուլում հայտնված արձագանքներից, կարծում է, որ ռուսներն այնուամենայնիվ կատարում են իր տվյալ ստեղծագործությունը, նույնը դժվարանում է ասել հայերի մասին։ Ցավոք, այս վերջի տարիները քիչ են հաղորդվում, ռադիոյով այս ֆոնդում կա 4 տարբերակով ձայնագրված։ Արեգ Լուսինյանն առավել ոգևորությամբ հիշում է 92-ին Բեյրութում կայացած համերգը, որտեղ կենթանի երաժշտության ուղեկցությամբ երգչախումբը կատարեց երաժշտական այբուբենն ամբողջությամբ։ Այս կամ բան անելուց հետո ինչ խոսք որ կցանկանայի, որ այս տոնակատարության ժամանակ 1600 տարին են նշում, ասենք արտադրվեր CD-ներ կամ տպագրվեր, ցավոք ոչ մի բան չարվեց, ցավոք, կսպասենք մյուս 1600-ը։ Նելի Հարությունյան, Գագիկ Սարատիկյան, Հորիզոն։